Հավերի դատարան, հավերի դատավորության մասնակիցները հավաքվեցին իրականացող դատավորությունը և այս կողմերը սպասում են միջավայրության իրավարարություն։ Ներառված են կողմի պաշտոնական կողմի համար ծույլ իրականացող ուղեկ դերբիմալիզացիա այլ պատկերն է և այլ պատկերացումը ձևավորվել է ընդհանրապես նաև հաստատվել է նախաքննությունից մինչև դատաքննության առաջացումը, որ իմ պաշտպանյանի նախաշեմված ներառումը հիմնավորված չէ և դրա մասին են վկայում գործող ձեռքբերված օգտագործման համար համբուրյաձեկի, իսկ եթե լինեմ ավելի կոնկրետ, նաև ոչ վերաբերելի ապացույցներ, այսինքն հավի մետրում ես մի անգամ հայտարարություն արեցի ապացույցների վերաբերել, որ այն ապացույցները որ անգամ եթե վերաբերելի, ես պարագայում նկատի ունենալով հավի դատախազի ճառանում չեցրած են ծուսունքները, դա վերաբերելի չեն կոնկրետ ներառանքներ, որոնք պաշտպանյանի ներկայացված են։ Ըստ ԱՄՆ ներառանքի վարկածի ամիս հանդիս է դրանի 2020 թվականի նոյեմբերի 10-ին Երևան քաղաքում մասնակցել է ջարդերով, հույն ոչնչացնելով և վնասվածներով զուգորդված զարգացային անկախությունների, ինչպես այդ նախնական համաձայնության գալով Կարեն Մարությանի հետ, ապրելին իր գործընթացի կառավարության շենքի 5/2/2 աշխատասենյակներ կատարել է ուշի կուճի խոշոր չապերով բացային համշտություն։ Կարող եմ համաձայնական ուշի կուճի չապով բացային համշտությանը հարկատարան մի մեջ բերմով հետական որի մանամասն պարադարան կույքերը պետական է, կույքի վերաբերը ներկայացված է քաղաքացիական հավես, բայց կույքը պետական հնդումը քրեական գործի շրջանակներում այդպես էլ չէ հիմնավորվեց, հարկացուցվեց և վարկած չկա դրա մասին, այսինքն այն, որ կույքը, խմիչքները, կոնյակները ներառվել են պետական բյուջեի հաշվին, դեպիվս չի նշանակում, որ այդ կոնյակները հանդիսանում են պետական բյուջ, որովհետև ոչ մի կազմակերպության բարասում հաշվերշում դերվար չեն, հաշվարվար չեն և գնդվել էին օգտագործման համար, այսինքն դրա կալակամաշ, այսպես ասած, բույկեն են, որոնց վերաբերել դատախազությունը այս պարագայում ըստիս իրավասում չեր հայց ներկայացնել քաղաքականով երկու բարբարեցում քաղաքացիական հայցին, ասենք, որ դատախազների դատախազները նաև անձնական ուղիքի մասով են այս ներկայացել և ես առումով կարճի համարած մարգետական է վերջում եվ որ ֆիզիկական անձ իրենից իրենից ավտակած ուղիքի վերաբերել ասում են ես պահանջ չունեք, միև նույն են դատախազը, առանց հիազորերի ունենանդությունենը, այն ապացուցարական նյութի հետ, որը վերաբերում է ապացուցման առարկայի
հետևության։ Որոշելու փոփոխությունների բավարարություն բարուի ատրանսով մարմինները ուզում են քերական գործի համար էական նշանակություն ունեցող հանգամանքների հետազոտման խորության աստիճանի հետ կապված հարցերը, մասնավորապես այն, թե ինչ աստիճանի պետք է մարացի յուրաքանչյուր հանգամանքը և ինչ ծավալի ամրացուցներ անհրաժեշտ այդ հանգամանքները հավաստի պարզելու և դրա հիման վրա այս կանոն դատավարական որոշումը կայացնելու համար։ Այսպիսով ամրացուցների բավարարությունը ենթադրում է կոնկրետ գործով ապացուցման շրջանակների այնպիսի որոշումը, որպեսզի հավաքված ապացուցները բնակական կողմից ապահովեն ապացուցման առարկայի յուրաքանչյուր բաղի պարզումը, իսկ քաղաքական կողմից այդ հանգամանքների բացահայտման արժանը հավատությունը և դատավարական որոշումների հիմնավորվածությունը պատճառաբանություն։ Ի տարբերություն ապացուցման առարկայի ապացուցների բավարարության հաստատությունը բովանդակությունը քրեական դատավարության ազգությամբ բացահայտվել չէ, այսինքն որևէ հստակ նշված չկա այն մասին, նշում չկա այն մասին, թե մինչ երբ պետք է քաղաքել և հետազոտել ապացուցները, որպեսզի յուրաքանչյուր գործով պարզվի ապացուցման առարկան ամբողջությամբ կամ նրա կարելը առանձին վերցրած։ Բացի այդ, օրենքով սահմանված չէ միասնական չափանիշ առնել, թե երբ է նիհայտելիս յուրաքանչյուր գերական գործով ապացուցման առարկան բացահայտված համարելու հիմքերը։ Ճիշտ է, դա նաև գերական դատավարության օրենսդրույթի համակարգային վերլուծության հիմքով դա արձանագրել է ապացուցների բավարարությունը որոշելու հետևյալ ընդհանուր չափորոշիչները։ Բարոյական իրականացրած մարմինների ներքին համոզմունք դատավարական որոշումների հիմնավորվածություն և պատճառաբանություն ամենուր դատավարակած։ Հեռուստացույցի զարդարանը Սիրակ Սարգսյանի մեջ երևի բոլորիս կարևոր նախադեպային որոշումը, ապացույցները, որոնք հավաքվել են, եսկուկել են օրենքի համապատասխան, կազմում են ներքին համոզմունքի այն օբյեկտիվ հիմքը, որ իր դրսևորումն է դրվում ընդհանուր որոշումներով։ Թեպետ ապացուցների հիմնարկումը կարկանում է ներքին համոզման հիման վրա, այն չի կարող լինել կամ այլական։ Դրա դեպքում պետք է դրված լինի գործի բոլոր հանգամանքները, դրվի և օբյեկտիվ բազմակողմանի քննությունը։ Նորից մեջ վերում եմ արգելքը այստեղ ջրաբերի համարները, Մարկ Արգոնիսյանի և Վաշիլ Պողոսյանի ներկայացրած ժողովի դրական 2010 թվականի փորձերը և զարգացնելով կայացած որոշման մեջ ձևավորված իրական դիմորոշման ժողովի դրական է դերերը, որ ներքին համոզմունքը վարող իրական ասնող բառի համոզմունքն է, այն մասին, որ արդյոք ապացույցների բավարարելու գործի ճիշտ լուծման համար անհրաժեշտ հանգամանքները բացահայտված դիտելու համար։ Ճշմարիտ դրական է դիտումը, որ ապացույցների բավարարությունը չի կարող որոշվել թվաբանական ցուցադրիչով, այլ վերջերով հետևական օրենքը օգտագործում է ապացույցների համացություն հաստատություն, արդեն այնտեղ որ ապացույցները բավարար չեն, եթե գործում բացակայում է որևէ ապացույց գործի ճիշտ լուծման համար նշանակություն ունեցած որևէ հանգամանքի պարզման համար։ Եղած ապացույցը թույլ չի տալիս պարզել այդ հանգամանքը անհրաժեշտ խորությամբ և լրիվությամբ։ Այդ հանգամանքի ապացուցվածությունը հասկաց է հարցում։ Ապացույցների բավարարությունը որոշելու երկրորդ չափանիշը հետևական դատավարության ամուսնիկով սահմանված դատավարական որոշումների հիմնավորվածության և պատճառաբանության պահանջը։ Գրական բարոյական ընթացքում ընդունում են բազմաթիվ դատավարական որոշումներ, որոնցից յուրաքանչյուրը պահանջում է ապացուցման առարկայի մեջ մտնող հանգամանքների ապացուցվածության տարելի տարբեր աստիճանի, օրինակ դերական գործարարության կամ խափանման միջոցառումների մասի որոշման համար բավարարել նաև հանգամանքների ենթադրյալ ապացուցվածությունը, մինչև մեղադրական դատավարը չի գտնվում, պահանջում է հանգամանքների հավաստի ապացուցվածություն։ Ապացույցների բավարարությունը այս տեսանկյունից ընդգծում է ապացուցաբերական գործունեության շրջանակներ, որը ապահովում է այս կամ
ai dat la un cap roșu care se întâmplă în Mărăjești, am amănit de revederea că am pasusnerii subiectii imasuțian ceapă. A pasusnerii au anunțit în Vărășurile, în Vărășurile, e tot ceapă, am menunțat că am făcut ca să ai dat la nevim necem de haitnei pe ceva pe care Vărășurile am amănit. Care în sănătiți medile în aer, legătură cu apeliuțiunea, în sănătiția spre muncă, ca o revire și o revire, va primia și în aer chiar pahamă în trecum, dar de pomeni de apărare ca ea va ca la sănătiune, se fac în discurul și în hina o revire, nu spune, pasă pe hechecumă, pomeni din ce ne va face, aș pronunțe, goța lumnerii, talangea de evidență, sau în zonă cu optimismă, porța rătiriți, am dat fiert în acolo, în parcă a trămii a trăiești. Mă țarțăi, dar pe la Luțian în trăspund, dar pe la nei, ca chiar ca aici, din Bruntanile Trancurviți, mergi mai bine, vă vorbesc că ea Trancurviți, când o hantă fiert. Am omul ca mami, dar pe la nei și care o am desreau, mi-a garantit, am pași până la Tran. Omul e vreun că ar trebui să fie miai, iau tișai. Și atât pot să te rog, dar pe anul, cu apomenul cu obiectivuțiune, eu am pomenul la luțiune, ne va da chef cu așpanția cu omenii hamă, pe este situația în mamă, ne ripați la pomenă, e bine pe care trebuie să urmă, la așa, par un antrenor, chis, aproavedov, mărțea puțea să te spun că, e statul cu mărțea puțea să te spun că, e statul cu obțiune, e astăzi, și e când dacă o ce la tinerii, e o obțiune. Am răbdat dar pe la mine am arăcut, am arăcut ce-am făcut la Luțian, am arăcut la mâinii de lucrurile pe care am dat, dar așa e cu jocul, vă rog, am să ne duceam din care nu așa am sunt unic. Ani am dat mâinii, o dată am de văzut la Luțian, de ce ce n-am să ne duceam, este că am văzut că toate tipul ăla avem araci invertin, văzut la Luțian, ne știți mai mult de ani. Dar pe la mine, am acea Luțian, Pahanje, unii ieri cu om. Na, dar pe lângă pe chestia sirii, am să mergem la Hapașa, la Hapașa Lunedis, cam omul cu Luțul Nedis. E tot, am pe chestia Hapașa Lunedis, care e obiectiv de site-ul Nedis, ai simțit, pe chestia Bavara, era și pe Hapașa, ai ca Hapașa Lunedis, am acest vorbe de obiectiv, ca să spați la Revenul Parcarco. Pe ceva mai plătrână, azamă de lenaie, nu a făcut plătrână în credința gimnală Liga Munte, adică că este evite să se învață o nevere, să ne cune și neșterile, vorbe că pe la urmă textă, dată la minte, ne uitai asta, nici pe să ne va dobi comunicarea, ne va dobi comunicarea, cum e mai este mai de asta. Este că unii vietru neșterul mai am mai fi de la o trezit, aș fi să vedem o treabă de ne mă amestec la obiect a arta patrierul sunt creat în coții, cu coții, pe un membru, el are tot ce, mai ales am vise de la nimeni, era tot ce am ce. Asta s-a spavare în castelul, cu coții creat în coții, în fața vreme, la masul este mai visi la construcțiune, vore papărea primii, pe la pregânda, dar ce, ca ea să ne rămână. Այսինքն են սույն գործով ապացույցների բավարար հանրությություն չի ձևավորվել, որը հիմք տեղական գետում այն հետևության, որ հանձը կարտարել է իրեն մերսավերկող արարել է։ Հանդիպտատրան նորիս կերկին ուզում եմ անդրադառնալ, որ բոլոր այն այսպես ասած հագերի նեղատողների կողմից մեջ բերված, բերկար կոչված որպես ապացույցում է այս սույցումով, ապացույցում է այս արդարանությունով, ապացույցում է այդ ամեն ինչով ճիշտ հակառակը գործում եղած բոլոր նյութերով և ապացույցներով հիմնավորվում է, որ առնված են ամբիսեկան զանգվածային անկարգությունների չի մասնակցել, դիտավորություն չի ունեցել, նախնական պայմանավորվածություն դատարկել է զանգվածային անկարգությունների մասնակցելու չի ունեցել, այդ խնդիրը, որ հագերի վերադրողը գուցե և հիմնավոր կասկածի շեմի մանկարգակի հիմնավորում է, որ
Jer od svog samtela kamino imeli tasi, ali ovaj sam šeću gdje šeći, možda da je unutelje u nesace na mamrede, pa ovaj nije kjetu vidje, za drevi kuda, kao vidi ne, sam vodca ima na kar kuće. Pa je sad i da ten majn vod, te sam vodca ima na kar kuće, ne da je prihostav, te sa apasu se ima sa, ma na masa, i ti će to kama da na djelu, pa kam da to je apasu se ima tu na tri kuće, Kanski na vodce, konvencije, neće da to hvaci, a kada si da na vodce mi da vam tiše od džemate, ja žemo na kjeru, da kam da tada, vas mi se snaše ne dođu. I kanti je vočne, da kam ne bi su sumne i da nam ne, i da je par sumne, a co da ta evolucijne je vede alteraci, ne da je to ne da opasu snere tuga, da je vodce na vodce. Niš pe snaše na kjeru, da kam da tada, ni moment, moj se na tebi, ja se tako uvijek, ne bi to crno, če neš ne je pače, da je vrlo mes, to je iz Kajštano, na te tvoje površine. Ani, moj se to je umne, to na to je cavi, pa to je intra, to je krona, da je na to, a pa su s nebi tuđa, to je cijelka, da je vabek, da je vrlo tuda tradicija veja veja, či je se veljani bocov na hrde pani veja, či je vološovi smeš veju na ljubu. Je veju veju, da to uči ne i veju sučuni, spal se da mu, kod nešla sarci, pečerava je natrana, pa ta sanede je veju matra garbo. Ta verkan je v komplet. Ta verkan, pa ta uči ne Iar când se hersama la Lucia Vațu, e cel de toți ei, cum a simt la Vănuțu, e să o mănere, vor părere și ca cum se reprezintă la Vățuță, ne vor arăjește la scenă, mai e cum am dat o susținere, vor cum se reprezintă, pe cu spara zonii de Hartman, să fie mai mult o susținere din mândră, cum se reprezintă pe zonii de Hartman. Ai scris-o cu așa mea, ce am să te vână, pe cum e că sunt o zonă, part-time, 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 ježbu inkluzivní linky. A my, ale kum nám se krásný vlastně přesuní, je to vás už nejde, mám povolat. A on se nejde, jak tam dá povolat, jak tam se zjistí, je to vás už nejde, je to vás ale či je to vás už nejde, a teda jsem dá povolat, že už máme čím je fakt čakujeme, a za tím kartelem neč mám vás stanělí, a máme hodně, ale nevadná to vůrov, nebude, to je to, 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 to Jedno maso na chápe se cinkeli, zvolil měký arpečan větkům, takže tato ten myslím kásen, a to raz mám dato kratavač, takže jak mám kratavač, on si je ve sluní, je to odfací na mrzeň, teď jak tam moc číkalu charasu, než jedné mu odfací, a když je to dač, tam na mrzeň, tak a to nebo je posun vodcov, a pak jsou stejný hlavu, a tam se tím zrečí, protože tam by se pěrný vůbec, a teď jak tam on se tím jedno, ať samý je už odfací, je to maso, ale u tam jsou věci, jedno masí na vačí, jedno, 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 pak sám čo se jedno to vlací na vačí masu, a on je dokázal, a na rádě jim na tarmě na mnohu na jedno, jak jsem to vatrami na chápes, a on je dokázal, on na jedno, jak jsem to vatrami, a on je dokázal, na rádě jim na tarmě na mnohu na chápes, čarpanišnerov, a pak co se vatrami, on na masná se dráma, ale tam kaj posunit, Pošmane tako mu tako ne bude. Vlasa ta je bude, kjer kam pota sva na ducem, je ta vjeru hinka. Kjer kam neko v nahrstu, kjer sam sam razim, bolo razranišnje, pa u neko hara, kakla ne, vrbi si handramanči, vrbi si handramanke, hinke, a mi se dojeli, a neko mam sam razim, pa sam da je sam pađara, pa sam da je kjer kam da ta ulica, no ne znam, kjer sam mi bio to odlazi, a već ima si je to kjer ti hinko, Ale teda jsem dal tady živka jasné. Ale prostě pak je naše kultura, který je možná a pak hamaňu chávat, co jsme bavili v Čech. Pojďte si jen na hodiny, teda na to vůbec tím na to vlastnací, co je Čaponič, a to v pasta na zvědě, je to terénně jedna z nás, ale ty si na to prostě to na kanáře, Oru pasta 20 gramů, a my se dojde, že je velkou paráky, větší z toho vyschát na vlastní nejde pasta. Ja pašpanatám pohným halnozmám,
Pero ishë pasteri i mëndër, i në të rosu kjerën, bozo për përqisneri, heta zotëm, atësotëm, dhe a kaptapës, dhe janë së dhe a bërë, vërë, të qëmë, këna të janë të kanërë, o pashkërëmis, e në në mëllucën, masi, që para të fës, borur, kaskasnere, dhe a vëdim, në këna kanërë, e në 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 Այս այլ որ նաև պարտի հավիճար է ստացել է տրսեղորը ճանաստեմության համար։
Այն ամենայնիվ հարցը վիճական դեպարտամենտի հարանսատրազմի եմ ասում ես սլավը, իրականում պրոֆեսիոնալները այն ամենայնիվ չեն նկատել մի հավշտակության հարց, որ ոնց էր հանդիսեմբերանը հավշտակում մի մուշտակ. Եվ իրան ինչեր նախարդնության ավարտը մուշտակի հավշտակության որը ուծելիր մելադրանք առաջադրվել չէր։ Այդ մելադրանքը ծնվեց անժամանակ և չգիտես ինչու, այդ մելադրանքը կոչված է ծնվեց մի անժամանակ և Պահանի Սեդրյանը կամավոր սեփական նախաձեռնությամբ պաշտպանի միջոցով հայտնեց, որ ցանկություն ունի վերադարձնելու այդ մուշտակը։ Մուշտակը վերադարձնելուց հետո քաղաքացին չունեցավ բողոքներ, չունեցավ քաղաքից, բայց քաղաքացին անգամ այդ մուշտակով ներկայացրեց քաղաքից։ Հիմա արդեն դրան այստեղ համապատասխանելիության հարցը ըստ էության, եթե ես որպես պաշտպան չունեմ, ասելու որ ինձ չեմ վերապահել, իմ պաշտպանները չի արել սա ինչի մեջ, որ մեղադրվում է, բայց ամեն դեպքում ինչի մեջ, որ մեղադրվում է, այդ հանցակազմը ես չեմ տեսնում իրականում։ Իսկ այն, որ զույգային հանգամանքը, որ մուշտակի մասով ունել է Քոսովանական ցուցում, ներկայացրել է գործին և ներառել է մեղադրանքում, բնավ նշանակում, որ դա պետք է որակվի այն հոդվածով, որով որ օրինակ 176-րդ հոդվածով։ Օրենսդրի 365-րդ հոդվածի երկրորդ սրամանը մեղադրական դատավարիչը չի կարող հիմնվածել երկարությունների վրա և կայացում միայն այն դեպքում, երբ հանցանքը գրապարելու մեջ համաստանյանի մեղավորությունը համաձայնված է դատական տեղության ընթացքում։ Հանցանքը գրապարելու մեջ համաստանյանի մեղավորությունը կարող է համարվել ապացուցված, եթե դատարանը ղեկավարվելով ամենության կանխարգելածով ներդրելով ոչինչ ժամանակակից ապարտքերի շրջանակային դատական քննության ընթացքում գործի համառանքների դատականության քննությունները ժամանակ հետազոտված հարստի ապացույցների հիմնան վրա համաստանյանի մեղավորության մասին չփառակվող որոշ կասկածներ ներառում են օգտին մեկնաբանելով սույն ամսիքի երկրորդ 60 հոդվածի առաջին մասի առաջին 4 կետերով հարցերին տալիս է հաստատող պատասխան։ Օրենսդրի 266-րդ հոդվածի երկրորդ մասի համաձայն դատարանը պարտավոր է սույն օրենսդրի 30 մի խոսքով հարգելի դատարան ելնելով վերաբերյալից և ղեկավարելով դատարանական դատարանության 73-րդ հոդվածներով խնդրում ճանաչել և առաջարկել պաշտպանյալիս ամենագրությունը առաջադրված մեղադրանքում։ Հարգելի դատարան, նորից կուզենայի անդրադառնային պաշտպանյալիս անձնու բնութագրող տվյալներին, բազմաթիվ դիվանություններին, մշտական բնակության վայր ունենալուն, տանիքի կազմին, քերակատարողական հիմնարկից ներկայացված դրական բնութագրին, որ դրական քերակատարողական հիմնարկից դատարանը վերաբերված է եղել առնվազն մեկի երկու դրություններով, որ ունի տուժ, հետո ունեց է ախրախուսան և դա որպես հաշվիրավներ։ Ես ընդում եմ Արգելի դատարան, որ բոլոր գործում եղած ապացույցները, որոնք պաշտպանի ճնտեսակարգերով հետազոտվել են, որից է ենթադրության անգամ տեղի են թողնում, որ պաշտպանյալը մասնակցել է զանգվածային անկարգությունների։ Նաև մի հետաքրքիր իմ կարծիքով էլ իրավական մի որոշում, երբ անձին մեղադրում են երկու տեսակի հանցագործությունների դիտավորություն ունենալու, ես պատահում իմ կարծիքով, երբ ասում եմ, որ դիտավորություն ես ունեցել հավշտակություն կատարելու, և միևնույն ժամանակ դիտավորություն ես ունեցել այդ հավշտակությունը կատարես զանգվածային անկարգությունների ժամանակ, այն դեպքում, երբ
és kemény a gömszámból az egy nem parkutyún nevik, az már egy kicsi nevő megy. Szá, Arnvazen, ugye a Pannalom, Vidalic, igen, a Mers, Pannalom, mert ugye a Pannalom, a Pannalom, a Pannalom, a Ez igen, a Pannalom, itt a Pannalom, a Pannalom, a Pannalom, a Pannalom, a Pannalom, Նախապես զարգացային անկարգությունների բացառապես կազմակերպիչները և ակտիվիստները կարող են իմանալ, թե երբ կլինեն դրանք, որպեսզի այդ հաշտակությունը համապատասխանեցնեն զարգացային անկարգությունների հետ։ Եվ ես դեպքում, երբ անձը տալիս է ոչ միայն խոստովանական ցուցմունք, այլ նաև բարոյականացնող մարմին անհայտ։ Դերևս հանգամանք իրեն հասույցը ներկայացնում է վարկարակենիչին, արգետական սա նշանակում է, որ հստակ կարելի է ենթադրություն անել, ունենալ հիմնավոր կասկած, որ անձին նպատակը երևի հապշտակություն, բայց չի կարող հապշտակությունը լինի զանգվածային անկարգություններին մասնակցելու հետ մեկեցած, որ իմ սուբյեկտիվ կարծիք անգետական է սա։ Շնորհակալություն ապրի դատարան, դատավության արդիտ մասնակիցներ, ավարտվես տիգետը, Հայաստանի Հանրապետության դրամ ընդհանուր աշխատության պարբերական 425,000
50,000 դրամ պատրաստության ասմալուքսանին, 120,000 Հայաստանի Հանրապետության դրամ պատրաստության դվի, 21,050 դրամ պատրաստության նաև տեսակի գոյակը, յուրական ջուրը, 764,000 Հայաստանի Հանրապետության դրամ պատրաստության 3 հատվի հավաքականիշի համաձուցվել, Հայաստանի Հանրապետության վարչապետից գրանցված Ղազախստանի ներզիանշանով գերի, հետ կենտրոնական բանկի կողմից հավաքված 5 հատվանից ունայի, յուրական ջուրը 232,000 Հայաստանի Հանրապետության դրամ պատրաստության 5-ը գաուս ուլբերգի ապահովանող տարբեր ուշադրաններ, ինչպես նաև Բայրապետյանի 2019 թվականի մայիսի 8-ին տրված ԱԴ 000-71 Սերիայի համարի հիմնադրության մասնագիտը։ Այսպիսով, կարևորությանը վերաբերում են հանցավոր առարկայության նախատեսված Հայաստանի Հանրապետության իրականացրած 225 հոդվածի 3-րդ մասով, 176 հոդվածի 2-րդ մասի առաջին 2-րդ հետերով և 324 հոդվածի առաջին մասով։ Սա մեջբերում է հանրական եզրակացումից, հարգելի դատարան։ Ըստ հանրական եզրակացության, մեր պաշտպանյալ կարևորությանի նախադրյալի ինտերվել, դուժով, արդյունե Սարգսյանի ուսումնիքները, դուժով, Բայրապետյանի ուսումնիքները, դուժով, Անդրանիկ Փոխչյանի ուսումնիքները, պակակները, Անահիտ Ադարյանի, Անահիտ Շահբազյանի և Արմաս Ադամյանի ուսումնիքները, պակակները, Ակոբ Ակոբյանի, Սամվել Քոչարյանի և Կարեն Սարգսյանի ուսումնիքները, պակակները, Արամ Գևորգյանի և Արամ Հովսեփյանի ուսումնիքները, պակակ Արտան Ավասյանի ուսումնիքները, պակակ Արտան Դալայանի ուսումնիքները, պակակ Անուն Իսակյանի ուսումնիքները, ճանաչման ներկայացնելու մասին հաստատված արձանագրություն, դեպի բաժնի զրկության արձանագրություն, տեսակության զրկության արձանագրություն, Հայաստանի Հանրապետության կառավարության մի մեկ շենքի երկրորդ մարտի միջազգային տեղադրված տեսախցիկների տեսակցությունների զրկության արձանագրություն և ռազմական սկավառակ, որպես այդ հաստատուն ճանաչած Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմից զրկության ստացված երկրական ռազմական տեսախցիկների, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության ու պատվոսական վարչությունից ստացված թիվ 21 գրության առկայության, դուժով արգել է Սարգյանի պատրաստ հանացի պատրեր ուշալի առկայության և դատարնակը դիտարան գործակրության եզրակացության։ Արգելի դատարան։ Հաշվի առնելով այն հանգամանը, որ մեր պաշտպանյալի հայցակերպետությունով 3 ենթադրյալ առաջին դատարանը, պաշտպանական կողմը մտնում է, որ արկային անհրաժեշտություն առաջին հերթին անդրադառնում մեխանական եզրակացության, այնուհետև արտամերժական բացակայության մասին վկայող անհետերի մասերին։ Այսպես, Մեղադրական եզրակացությունը իրականչում դրական գործի նախնական տրության ում եզրապակող հիմնական երկրոշալով հաստատում, որում հնդիչան որդում է նախական տրության հացումները, ինչպես նաև հիմնավորում են իրիատարությունները, մեղադրալի մեղավորության երկրը առարկի իրավանական որական մասին։ Դրական գործի բարույթում մեղադրական եզրակացության տարավորություն է ենցրդում ապաստանյանի և նրան պաշտանին կազմակերպելու և իրականացվելու, առաջադրված մեղադրակից պաշտանելու իրավունքը, կոնկրետ, մեղադրակի և այն հիմնավորող ապացույցների, շրջանակներում։ Սույն գործով կազմված և հաստատված մեղադրական եզրակացությունը դուրս է գնալ դատավարական ճանապարհությունից, քանի որ այն քաղաքական երկու ներկայացումը 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում տեղի ունեցած իրադարձությունները և որևէ քիչի տարաճանը կատարված ենթադրյալ համարը վտանգավոր արարքները և դրանք կատարող անձանց շրջանը Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության ռեժիմի 273-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն նկարագրական պատճառաբանական պասումքների չշարունակում է հանցագործության հանգամանքները, մեղադրյալի, ինչպես նաև ուժով իմունութագրող հանգամանքները, մեղադրյալի մեղավորությունը հաստատող ապացույցները, իմ պաշտպանություն նրապելող հաստատները և այդ հաստատների սուտման արդյունքում հավաքված ապացույցները։ Այսինքն, սույն հոդված լսակ նշում է մեղադրական եզրակացությունը կազմելիս այն հաստական հանգամանքները, որոնց կնիչ է իմ պաշտպանը կարտավորել պաշտպանը։ Նշված հաստական հանգամանքներից մեկը իմ պաշտպանություն մեղադրյալի բերող հաստատները և այդ հաստատների սուտման արդյունքում հավաքված ապացույցները։ Այդ եպ ասած, քրեական դատավարությունը պարտավորեց ունեքը միջին ձերբերել և ամրագրել ոչ միայն մեղադրյալի մեղավորության վերաբերյալ վկայող ապացույցներ, այլ նաև մեղադրյալի իմ պաշտպանությունն իրեն ներած հաստական հանգամանքների սուտման արդյունքում հավաքված ապացույցները։ Ընդ որում, առաստակի ուշադրությանը արժանին այն հանգամանքը, որ քրեական դատավարության ապացույցի տեսակը հետո կամ հաստատող լինելը չի կոնկրետացվել, հետևաբար քննիչը ապացույցները վերլուծելիս չպետք է խուսափի ապացույցների հանգամանքության մեջ գնահատելուց և իր գնահատողական հետևությունները կատարելուց։ Սույն գործով քննիչը խուսափել է առարկի և դրան ենթադրյալ հիմնավորող ապացույցների վերաբերյալ համակարգված վերլուծություն կատարելուց։ Քննիչը պարզապես տվել է 2020 թվականի նոյեմբերի 10-ին տեղի ունեցած իրադարձությունները և կատարված քննչական գործողությունների արդյունքը։ Ավելին, քննիչը ոչ միայն չի կատարել վերջին նշյալ, այլ նաև մի քանի մեղադրյալների առկայության բաղական չի տարանջատել վերջիններից ենթադրյալ հանցավոր գործողությունները,
El era în patra parte din la urmă, la pasuse. Și am zis că el sunt mega cam din la urmă. Merg cu obiți că a tragat în urmă, ori ca să mă lați pe hatra ca e să răcați să ne închim ca să mă le creia data la care mă urmă, e hafma. Bație, nema hafma mereu ca să mă lați pe e să răcați în asta fel de data ca să e fugare pe data la. Nici vedea pe bune, că avem aluția din mesaje la stară, credin iertăra țin la urmă, la pasuse, la paharchi, e vrea ca asta ca în gama din mandra, dar da, hai să asta mi-a arătat că ce am nu este cu e vor, ce am nimic tot la ție e vor, pasă, pasă, să ne atunci în așa de sus, ai în bani mama. Vor, să am învățat în așa de sus, ne rișa mai dacă ați pasat, să iei copii, să vă sunt vor să vedem. Ceau că am mai pus un iar ca să voi vor și ce ați vedea că am vrea să vedem. Hai la zi, mă atunci în urte, că am mai pus un iar ca vor să vedem, că am mișcat, nu ți-am vrea că ați pus din matere. Ați acoperit ceana în cea mai obiectă ca ca ținerii, ați acoperit ceana în cea mai obiectă ca ca ținerii, ați acoperit ceana în cea mai obiectă ca ca vorbesc la rațiuții ce obiect am des egal să am zic iar, al rățiune. Se fac al rățiune. E ta ca e ca sara ca ca sara ca rățiune. Din dacă e zi, dacă e rățiune, se fac al rățiune. Ca la palma. Ca la palma. Asta mi-a rapoiția că ea ca nu le trebuie fie proxa nu votați, e proxa sunt la fapt de sfat, ați acoperit ceana obiectiv, cum mă trebuie să vorbim, să ați fața ina ca rățiune, nici am dat, dar ați mă stăchit să ne ridică, obiți, bă, nu sunt vorța de loc. Jar cam herpeziu mira ca ați felul. Gui voce în ceas felul, cam pe la felul. Herazem patruții, uite, cam patruții s-ar fi vorța de loc. Cam pișa, nu ți-am recatruții, zimbat, primat de loc. Hai să încă. Basmă obiect, ați acolo struțiune. De la miți vorbim de mechin ca dar în aparare, ar fi afra amare, am mare. Vărbuțiuni, e ca bune, ca ca ținerii, cam pișa, nu ți-am recatruții, cam pe la fizica, cam cam pe cam pe la cam pe Jafteri din cadrul meu, buni, transportă nici o serie, va fi nici o serie, ha, nu te duci să vezi helie, va fi zaimba zaimba și ceap sunt el, pe nasul. Buni, vă ce ceap sunt, dar pe nume, jafteri, ești ca la fel. Este în regatie în unele țări, buni, vă ce ceap sunt, e zaki, vor zaimba zaimba de el. Era să ne mai tuți, uite, ca mai tuți, s-ar fi vorba de el, e ca lumea de la forța de mamă, s-a bata ca nici în acuția. Chiar când ți-a chelat, nu ți-a mai lăsat să ai un spate, nu-i vorba de el, ha, Ișhanul Cătuțean recaia sub cinci din vas din adulțiun cristală, dar se vor lume. Ișhanuțean recaia sub cinci, ca acum fizica ca cam o picam pe niciun gorța de rămână. Ii gorță ruitineri ca ta reluțe, așa că nu m-a ca te lucam, gorța ruitineri ca ați vrea să facem tot reluțe. Într-un fizica ca cam o picam pe niciun gorța de rămână, se închid, nicio soț. E tăi rămâșam, ale finele, ca ta ven, închid, ar așa sumie, fie dacă are drăghi, ai lăpat-o, ale mii, este pata sa la soțiun. Apa, ar ar fi vorat lume, am să am acțiunea. Ați acoperit subiectiv cu omul în dacă vine cu hachii din Taurucea. Pătrați că rotina sunt așa pe sat, ați acoperit în delfie ca o negrină în aer, am luat hachii din Taurucea, complicat la chile dacă au hachii la chile, parcat nu. Nici pe sat în așa, merg ca așa mai rând, sunt în la zonă la drag, chiar acea de legea e ca Muhammad. Bă, ai nu hed, pare că Lucian e mai se dară, că Lucian nici pas sat, avansați hed. Asta ne-a rapetat ca Lucian și închide grup, dar cum vă chiar o mamastă în astfel. Ne rugim el o tară. Ar va să fie astfel, dar asta ne-a rugat pe la Hrubo, va așa pe dihă o tarță ca nu. Hat ca să fie el ca o să avem ca așa ta să ne iei de rame, cu o trebuie, nu știu să ne iei de rame. Ai, e fai, orice o rugiune rău, activ ori în asta că ca la rugiune și cu catalogul să aibă ța în acea rugiune de ei. Nici alții nu ungea fere, dar asta ne-a rugat pe acea pe dihă, la rugiunea în familie și la așa ta ca să nu, nici așa ta să ne iei de rame. Ar asta pe s-o șoșa pe urmă, dar sper că am vorbit și în șans fere. Pe asta ne-a rugat în gorța de ieși în amuțea, dar dacă am vorbit în amuțea, apă o mană, apă, apă rășești. Pe dacă ai ieri masa o cuică, ca să vedei, hai să ne-a rugat în care vorbit în gorța de ieși, dă tanghele, la seara că am văzut în gorța de ieși. Nici pe ție rămâne, că a dat asta își permiți, ai învasat pe zășoați ori de ei mulețat gorța de ieși, în care am plecat de ieși. Harțe ca aceea nu. Și pe scare de alții, ne arată ca aceea trebuie paranță asta că este rând, dar și nici comiți ca parat vor să mulțumerii până nu-i fel. Herta ca mulțumă, e fapt ca parat. Până asta, ai să vezi. Aia să ne arată cea grea ca nu ne trebuie fie corp să nu vă dați, e corp masă obiectiv comiți mânt care rând, dar vă put gorțoluțean ca tarma. Vor înțelege, cu o trebuie asta ca soluțiune, vorbesc ai pisi nelarmat ce. Și au la chelul în terțel, la cea de la fel, la închița în față, potrei de zi, fie de afacan, marmine și au la chelul imit, e care m-au cea mie, dar am vorțo luțiunere, în care greu vorbesc, ai vorțo luțiunere, ori actor, vor rămâi masta acțelor, ca la luțea, și în timp ca vor să am față, am vorțo luțiunere. Asta ne-a apreciat că o vorba cea pe zi, vorbim la acțelor, care nu va hata, ca a cazat stigie, vorba să avem așa, ca să ne-a tip, ori potrei nu se tot. Nici pe asta e. Am să avut vorțo luțiunere, ca la rău, care e mai luțea, ai prieteni, răspemnicii, el pe adună, cu pașpanul, dar la hazul.
Haste, որ առաջադրվել է չկոնկրետացված գործողություններ օպերատորան, այլ երբ ասած մեղադրական եզրակացություն չի իսկակեցում, թե դուրը կոտրելուց բացի կարեն մարության ինչպիսի գործողություններ է կատարել, որոնք հանգեցրել են որևէ հանցակազմի առկայության։ Բացի այդ, ինչպես արդեն նշել եմ, Հայաստանի Հանրապետության քրեականոր եզրերքի 225-րդ երկրորդ մասի օբյեկտիվ կողմը չի ներառվել գործողությունը։ Ական եթե ընդունենք, որ կոտրել եզրույթի տակ նախնական մարմինը նկատի ունեցել դուրը որպես ույն ոչնչացնել կանոնակարգերը, այս պարագայում նույնպես հարկային բազմաթիվ անճշտություններ։ Մասնավորապես, առաջադրված մեղադրանքը չի եղել, թե կարեն մարությանը ինչպես է ոչնչացել կամ վնասել Հայաստանի Հանրապետության փոխարչապետի խորհրդարանին հատկացված 221 աշխատասենյակի դուրը, փոխարենը մեղադրանքի ծակրտեն երևում է, որ դուրը վնասել են մոտով հարվածներ հասնելու միջոցով և տակ ապարել են գործով չպարծված անձին։ Թե որքան հարված է հասցրել կարեն մարությանը, դրան իր հարվածն է հասցրել, թե ինչ եղանակով է վնասել և վերջապես կարեն մարությանի հարվածներից հետո դու գույքը ոչնչացրել է, թե վնասել է կայքին, չէ, հանցակազմի օբյեկտիվ կողմի որևէ գործողության հստակ նկարագրված և տարանջատված, չէ, հատկանշական է նաև այն հանգամանքը, որ եթե գույքը ոչնչացնելու կամ վնասելու միջև տարբերություն չլիներ, ապա օրենսդրումը նման տարանջատում չէ, նախատեսի, հետևաբար հարց է առաջանում, կարեն մարությանի ենթադրյալ գործողություններով գույքը ոչնչացնելը, թե վնասը, և վերջապես կարեն մարությանի գործողությունների արդյունքում արդյունք որևէ վնաս պատճառելը, թե ոչ, պատճառված վնասի չափը Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսդրի համաձայն պալիս է 3-ը 50 գործող նման փորձագիտական եզրակացություն արդա չէ։ Փոխարենը մեղադրական եզրակացությունից երևում է, որ ընդհանուր այդ օրը Եհին մեծած գործողությունների հետևակում հարազատպես խոշոր չափով վնասվել կամ ոչնչացվել է Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության բնականոն գործողության ապահովման համար անհրաժեշտ պետական և մասնավոր ուղիքը։ Ստացվում է, որ կարեն մարության ենթադրյալ գործողությունների արդյունքում պատճառված վնասը միանգամայն է, այն որը եհին մեծած գործողությունների արդյունքում պատճառված ընդհանուր վնասի է ընդվորում, տարածին իմ մեղադրանքն է առաջադրված նաև գործողացվող մյուս ամբաստանը։ Արկա է հիմնավոր ենթադրություն առայն, որ դեպքի օրը Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում գտնվող յուրաքանչյուր բացահայտված քաղաքացու առաջադրվելու է և դեռևս առաջադրվելու է։ Նույն մեղադրանքը առանց հստակեցնելու թե գործողությունների բնույթը և թե պատճառված վնասի չափը, որն իր հետ նկարում է ոչ թե բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ քննություն իրականացնելու մասին, այլ նկարում է քաղաքացիների դժգոհություն արտահայտելու կանխելու նպատակով հետապնդելու համասին։ Այդ խոսքով ժողովրդական ծրագրերն օգտագործել են քաղաքացիների կամքի վրա ճնշում գործադրելու նպատակով։ Այս հանգամանքը բացացում է աներկելի այն փաստով, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կրթական դեպարտամենտը հապշտապ քննել է իրական գործը, որում հանդես եկել իրադատավարական պահանջների և սկզբունքները։ Մասնավորապես չեն տարածվել Կարեն Մարությանի ընդհանրյալ հանցավոր գործողությունները և դրանց արդյունքում պատճառված վնասի չափը։ Բացի այդ, Կարեն Մարությանի մեղադրանքի առաջադրվել նաև Հայաստանի Հանրապետության քրեականոր եզրերքի 76-րդ բաժնի երկրորդ մասի առաջին երկրորդ կետերով և 324-րդ բաժնի առաջին մասով։ Սակայն ստեղծված հիշյալ առարկայի կապակցած դրելու համակարգը չի հիմնավորվում գործող ձեռքբերված պապացույցներով։ Այսպես, Սույն քրեական գործի շրջանակներում նախաքննության կողմից 85 14 անձ ներառյալ դժոխներ են։ Սակայն նրանցից ոչ մեկի ցուցմունքով չի հիմնավորվում մեր պաշտպանյալի ենթադրյալ հանցավոր գործունեություն կատարելու համակարգը։ Տրամադրված ցուցմունքներում հիմնավորվում է միայն այն, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ին մի շարք հավաքածուներ, որոնք արգելի դատարան տեսանյութերից մարտահրավեր եղել են, որ եղել են մի քանի հազար մարդ։ Մուտք են գործել Հայաստանի Հանրապետության կառավարության շենքը։ Այսպես, ՊԿՄ-ի հարկող Հակոբյանը, Սամուել Քոչարյանը, Նարեկ Սահակյանը ցուցմունք են տվել այն մասին, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ին ժամը 02:30-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության իշխանությունների քննադատով և վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի կողմից հրճեցվող ամբոխը չենթարկելով իրենց օրինական պարտերի համաձայն մուտք են գործել Հայաստանի Հանրապետության կառավարության քիմիքը, որտեղ է գենոնացիան բացահայտությունը զուգորված ու ոչնչացնելով և վնասելով։ ՊԿՄ-ի հարկող Եվ որպեսզի անհրաժարական կապեստարում ցուցմունք են տվել այն մասին, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ին ժամը 2:00-ի սահմաններում համացածից տեղեկանալով Արցախի Հանրապետությունում սանձազերծված պատերազմը դադարեցնելու վերաբերյալ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի միջև կնքված ձայնագրերի մասին գրանցել են կառավարության շենքում և միացել այդ խաղաղ մարդկանց կառավարության ու
Por que da para a máquina de contrabatear? Diz algo para a física da universo. E o seguinte, quando ele fala a luz, a checa a cama, a senha é a interpretação do amor. E como isso, guia para o chassi, e vai nascer. Ինչպես Երևանի Սյուտ-Կամերի ճշմարտներից ապատարածով հիմնավորվում է ամբողջ Հայաստանի Հանրապետության Կառավարության շենքում դրվելու հանգամանքը, այլ ոչ Շեմեր Պաշտպանյանի այնտեղ դրվելու կառավարների ոչ գույն ոչնչացնելու կամ փողոցում իրականացնելու հանգամանքը. Հետևաբար, վերջիններից ճշմարտները չեն կարող համարվել բարենպաստության ու հեղափոխության մասին վկայող ապացույց և դրվեն մեղադրական դատավարժություն. Սույն գործի շրջանակներում ցուցմունքերը նաև կարևորության։ Վերջինս այդները 2020 թվականի նոյեմբերի 10-ի ժամը 3:34-ի սահմաններում հողիղով որդու Անիս Էդվերդի հետ գրացել Հայաստանի Հանրապետության Կառավարության շենքը տեսել, որ շենքի մուտքի դռները բաց վիճակում են և փոխված։ Հետաքրքրությունից դրված առանց որևէ խրճմտի մուտք է գործել Հայաստանի Հանրապետության Կառավարության շենքը բարձրացել երկրորդ տարով, որտեղ տարբեր աշխատասենյակների դռները եղել են բաց վիճակում։ Դրանցից մեկի բաց դռան մուտք է գործել, ես նկատել եմ պահարան, որի դուրը նույնպես բաց է եղել։ Նկատելով պահարանի ոգին դրված նկարշեք կոնյակը, ինքը այն վերցրել է ուսումնասիրել, ապա դրելով աշխատասենյակում գտնվող սենյակի սեղանի վրա, այնտեղից ոչինչ չվերցրելով, Անիս Էդվերդի հետ դուրս է եկել աշխատասենյակից։ Կառավարության շենքում զարգացային հակարություններին չի մասնակցել և գույն չի ոչնչացրել։ Այդ լուր կայքում է ապատակված տեսակությունում երևում է, որ ինքը Մարիս Էդվերդ այդ թվում ինքը վերցրել է աշխատասենյակում դեպքում կոնյակը, ուսումնասիրել է այն և դրել սեղանին, այնուհետև հեռացել է, առանց որևէ գույն հափշտակելու։ Ինչպես երևում է մեր Պաշտպանյանի ցուցմունքի հետագայում դեպքի օրը տեղի ունեցած իրադարձությունների մասին և վերջինիս խոսքերը հաստատվել են այլուր կարգում հրապարակված տեսակության միջոցով։ Միևնույն ժամանակ նախաքննության իրականացող մարմինը ձեռք չի բերել մեր Պաշտպանյանի հայտնածեղով որևէ ապացույց, հետևաբար նման բարերային դատարան չունի այդ տարբերական արժանահավատ կարևորության ցուցմունքները։ Հիշատ պահանջում է նաև ամերության կանխավարկածի սկզբունքից։ Ըստ այդը, մեղադրանքն ապացուցած լինելու հերարգելան որոնք ասկածները, որոնք չեն կարող պարատվել օրենսգրքի դրույթերի համապատասխան պաշտպան իրավական ընդհանրակրթի շրջանակներում մեկնաբանում է հոգու մեղադրանքի կամ ասկածյալ։ Ընդ որում, կասկածանքները կարող են վերաբերվել ոչ միայն մեղադրանքի ողջ ծավալին, այլ նաև մեղադրանքի առանձին դրվագներին, մեղքի ձևի, հանցագործության մասնակցության աստիճանի և բնույթի, պատասխանատվություն վերաբերվում ենթարկվող հանգամանքին, այլ ասած առանձին վերցված ապացույցներին։ Սա նշանակում է, որ մի դեպքում մեղադրանքը հիմնավորող փաստերի վերաբերյալ չբարձրաց կասկածի առկայության դեպքում, այդ փաստերը պետք է ամեն ապացույցներից զարգացվի։ Եվ այդ կանոնից չխարատված կասկածները մեկնաբանվեն հողում, մեղադրյալ դեպքում, մեղադրանքը երկու փաստերի վերաբերյալ չխարատված կասկածների առկայության դեպքում այդ փաստերը շարունակում են մնալ համակարգում, քանի դեռ դրանք չեն ընկել, դրանով իսկ չխարատված կասկածները մեկնաբանվում են հողում, մեղադրյալ դեպքում։ Հետևաբար, սույն գործի շրջանակներում յուրաքանչյուր չխարատված կասկած պետք է մեկնաբանվի հողում, մեր պաշտպանությունը։ Բացի այդ, պարտք է նշել, որ գործում առկա է ևս մեկ ապացույց, որը վկայում է մեր պաշտպանների ունյալի ամենության մասին։ Այսպես, Հայաստանի Հանրապետության Կառավարության թիմ մեկ շենքի երկրորդ տարի միջանցքում տեղադրված տեսախցիկների զրնության արձանագրությունը կարևոր է այն մասին, որ Կարեն Մարությանը սենյակից դուրս գալու պահին իր ձեռքի ոչինչ չի ունեցել։ Միայն Անիս Էդվերդի ձախ ձեռքին է նկատել դոպրակ, որում ինչպես վերջինս արդեն հայտնել է, գտնվել է կանացի մուշտակը։ Այդպես ասած, Կարեն Մարությանը դուրս է եկել առանց իր ձեռքին որևէ իր կամ դոպրակ ունենալու, առանցի ուշադրության է արժանել այն հանգամանքը, որ Կարեն Մարությանի մեղադրանքի առաջադրվել քանտաշեք խնիչքների և քանտաշեք իրերի կողմում կատարելու համար, սակայն գործով չի հումնավորվել և չի ապացուցվել, թե ինչ եղանակ որևէ վերջինս այդ կատարել։ Որևէ ապացույց ապ այն, որ Կարեն Մարությանը գտնվել է իր 402 աշխատասենյակում, կամ որ տեղափոխելը վերը նշված առարկաներից որևէ մեկը իրականացում արկա չէ։ Թե ինչի հիմա վրա է նման մեղադրանք առաջադրել պաշտպանական կողմից, մինչ այս պահը հայտնի չէ։ Իրական գործում արկա չէ որևէ ուղղակի կամ առողակի ապացույց ապ այն, որ Կարեն Մարությանը կատարել է իրեն դասակերպած արարքը։ Ընդ որում, մեղսակրվել է այնպիսի արարք և այնպիսի իրերի կողմում, որը չեն կարող նշված որը որևէ երբ չարժանագրվել։ Այս ամենը նկարագրել են մասին, որ Կարեն Մարությանը չեն կարող բացարձակ աննկատ Հայաստանի Հանրապետության Կառավարության շենքից դուրս հանել թե կոնյակները և թե ուշադրամները։ Բացի այդ, հատկանշական է այն հանգամանքը, որ սույն գործով կատարած խոզարկություն չի իրականացվել հայտաբերվելու ենթադրյալ կողմը, թե որն է պատճառը պաշտպանական կողմը շարունակում է մնալ հայտ։ Նույնը վերաբերում է նաև դիվանագիտական ծառայության և դրա համար առաջադրված
abilitatea ta. Dacă am văzut doare mega pacuiți arena, cu care am văzut cea care pe mine mi-a s-a gărat la referiți, doare mega la cap ce. Nu m-am de cum acum ai de votat, am cei care au casă în mea dragă în data ca. Mi-a s-a gărat arterii, arca eu sună, a pacuiți la ce din el. Pație, dar dacă nu ți-am uitat cum a pacuiți, care am văzut cea de revoluțiune. Dar e parcă așa, vor am văzut vor să facă țațe. Ce pare a fost ca să facă el? Vă rog de ce le-am mai văzut am văzut în alii, e o șansă de astea lucru care nu aduțea în puteri, e partea la asta. Acum, dar am avut și în casa mea aduțea în care am dat la Valuțean. Nu, pe masa la acest că i-a dat la Valuțean la rezervă ca sub eu tot la țară, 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 eu tot la țară. Mai am avut și în casa mea aduțea în cea la dat la mine. Chit, biecte de zărăie cu disunie, cu totora zonă, cu totora pasiere, cu Goroșuna, arăta la chitare. Era o clare din mamă, de ca la vreo, dar statea la puțin că dacă am dat la valuța mă mai scârtor. Data mi-ți hântrume. Ce-a dat cel de lărcea că care nu așa că la puțin că am devoluțiunea, aia asta mi-a dat pe puțin că dacă am vreo scârtii, e cu valuța mi-i vreo că dvații e vreo, m-a s-o pau, e tam subeți, e vreo că dvații e vreo, pasia la ce e vreo, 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 dar la urmă avea recreația mea. Dar amic, asta trebuie să facem așa care s-a văzut și mișcă în momentul acolo. Vorbim să fac ca prateria din ori ori micuțe emoționale, oricum în marcanță, metalul de sunism, marcanță, orășetea asta m-am trebuit, pentru că din amiază m-am prătările care s-a mai puțin că îmi pare acum, din mine ce tare mai puțin. S-a căi mă mască mă rămână, dar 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 pentru că papa vor fi la voi, e Mihai Hazar Domnul, e Sibiru Anzit, Parlament, Parlament, e ciorana prin care vor hadraman, vor etapele să se la chestii știința din cea de sărbă, mă dau la pe spenhanul și anul de timp am văzut educație, deja pasie cu sans, iar restul mechi s-a înfamă de lucru, va fi sus un tentă de Iusi, e fapta cea mai de Iusans, iar restul lui, s-a crea în Parlament, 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 Montețele, afte și amie canți. Iar resul și-o si s-a amândit. E foarte amena scăzna canți. Și-o cea, afte amul și cea a fața. E mei anți, vor care, dar acum, ca meriți, o spun, ca care se doia, ca care mă ruțea de mami se doia, din condiții, că geate, după nase, după șlegul, tot ce cea se duie. Vă fați pentru că, dacă vorele mele, gomene, apă în hapure, vor a spite, că e spartă, să ne cresele, vorele, am învățat o materiale de lume, în bolor, anțanță de închiere, în bolor, anțanță de încălare, o cred că e tot o fine, nu-i pasă în țări. Ai simt anțanță, metadrana, pară cea de învățarea, la prezuri, să învățarea, în acolo, cu mele porțelor, nici o mega imaginanță de anul, pahețe, am stipe, vorabă, de lucrat, nu mai cu uitat, dar nu mă uita, pahare, dar nu se-am tirat, dar am zis, ci nu-i bolor și anul, din vorabă, de pătanga ora, care a aduțeam, pe iduțeam, pe pătanguțeam la mărș, a avut pătanga ora, necoane mărș, dar pe lucru cam din canine la urmării aftărățe. Pusti că trebuie nu sunt care a dat anul părinți, chiar aia cam dat a pe care se împarte, pocă de neța mă dați că la sfera care a aduțeam, aia s-a mea aduțeam cu defa. Nehaul pe cea mea ce e pe data parte în Manțanț, bufchetul Iratan, nășat nehadranilei de Iratan, vore de panuciuțiu, nici a papațul sfera, ez babacanul ierca și amantac în tațăl data cânduțiunării. Ați spus data America, gorța de loc, geantele, geantele erau cealaltă, porțela Hanalurines, Hasena, Lopezia, Anația, s-a ca dat la timpul în vore de chel și ca o ața din Manțanț, la cea de loc. Ne revoluționează acum tot subiectiv imparțită de partisa, vorbim de timpurile, cheie, filaurile, cam papa m-a semnat adulțul și mi-am băieți, din vorbim cheie ce am înțeleg ce am înțeleg chihet, voi sunt vorbim așa că profesional la fi. Este rupte și că acum vorbim de profesionalist ce am înțeleg. Parsa pe ele la țanduțul, nici vorbim marca, gătrim geate, e, atunci, Mihani Hazar, Mantul, Gormiț, Catar, la soluționare, el e Mihani Martin, ai zis că ca Luțean nu hase tamerii meci, handisațele în care ba Luțean nu amiște de la mine. El e anț, ofchier vor une baba, ca ne luv și arăt așa ca în hântire, ofchier vor une tarafele, ai zis că vor cea închintați cum cu esca jamana, baba, ca mi-te văd ca jamana, pe tăi la mea sa Luțean meci, Mihani Hazar, vă cu Catar, la soluționare.
Fammi chiedi qua, spalla, sembra. E te sarà in realtà la traduzione anche da dare sta seguito che non c'è una cosa. Ciao, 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 Sunt
duc doar la cea urmă, am dezgătit, să-mi dat. Ea nu mă după așa, m-am zis niciodată. Replică, v-am dezgătit, m-am dezgătit. Hai, v-am dezgătit. Ավելի դա դառնա ճանապարհի մասնակիցներ, քանի որ նախորդ հատակներից ընդհանրում ստեղծում է նաև հատական ճանապարհային ծառայությունը, թե առնվում անձանց միավորման ինտերպրետացիան, առաջին համալսարանի ծառայությունը, ասենք ցանկանային պահպանելի պաշտպանի կողմից իրենց պաշտպանական ճարտարապետման արդյունքը ռոշակի անկալումներին առաջացավ, մասնավորապես ավելի բազմակողմանի ճարտարապետման անդրադարձավորություն իրականացող ու պաշտպանական անհասարակության հարաբերական դեպքում ապացույցների գրադարանության եւ վերադարձությանը մասնավորապես վերջնից միջակայքից դեպքում գրադարանությունը ապացույցն առողջարարի վերաբերյալ մարդիկ եւ եվրոպական դատական ապահովման ճարտարապետ դատական նախարարական իրավունքում արդեն դիրքորոշումների սակայն կոնկրետ որևէ փաստարկում չկրված կոնկրետ որը ապացույցն անդրադարձի որ հիմքով ինչ կարողացական բացի այդ ապացույցն անդրադարձության վերաբերյալ փաստարկ դատական նույնիսկ ինքնին եւ շիապներ այսինքն բարձրացումն ապա հայաստանում քերական դատավորության ներկայությունը որտեղ դրան համար քերական գործը կոնկրետ բաժնի ընդհանուր համակարգը դրա բարակայումն դեր համակարգը դեպքին համաստանների ապահովությունը ապահովում է ոչ թե կոնկրետ մեկ ապահովություն կամ եկեսը կապացող այլ ապահովությունների համակարգը որոնցից կարող ապահովել օրինակ ըստեղության ռեգուլացիոն ներքին պայմանների կոնտրասանտ օրգանների 10-ին ներկայացած իրավարարությունների արդարացման մասը հայապատուսները համաստանների առուշտույնը վերելով հանցավով առաջանին։ Հաջորդի պարունկրչանի եմ երդումթում հանգում կատվերդ մասնոտես որոգի պարունկրության հավցին, կրդեն պարունկրության բացակայության համաձայնությունը
Astfel, rășoarele soluțiile sunt înseamnă a rămâni ca urmă masiv. Nici voi atât cum trebuie la mată expo în balul Vatican Comunistă și astăzi va fi sunerii ca urmă și ca urmă pe rădăță la Caiman, acum își nu sunt, iar când vă tot la urmă, nu poate să nu doar funcționeri, și peste avea la urmă misiunea în peste de tagai, mai mare este de unii comunism, am poate să am muștat timp și care ți-mă, astfel, vor vă mulțumesc, am văzut în zile, pare de poștă de mai mulțumesc, doar unul, mai departe, te rog. Ele lucrau la ghetă, da? Da, doar am zis, da. Și am mai bine. Nici vrea să fie la ghetă, dar sunt eu, am văzut, mi-am, am, e cu asta că s-am întâmplat, că am învit, dar sunt de chiară, mi-am, ca care m-au văzut, am învit, am zis, că am învit, dar papa, cum am vedea, vedea, pașa, am învit, cum zic, ca tabla, s-a făcut, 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 s-a Bazma tu am dat de avea pe care am văzut de dumneavoastră, nu de dumneavoastră, pentru că nu am finis arca în anzi, nu e român, că lumea sunt de tip ca coază. Poate și poate în Bolgea Marea Sfântă, dar și în termenul și-am pierdut de amânt, la Bolgea Sfântă, deci nu vreți azi atât de vreme. Mă rămas. Are mai mult. Ce e mult azi, faci pandemie, Եվ դատարան ներկայացված ապացույց ոչ ֆորմերը
հետազոտվեցին որպես արկածուց, ըստ էության պաշտպանական կողմին արկածուցներ պետք է լինեին, ես դրան վերաբերում եմ որպես պաշտպանական կողմին օգուտ մեխանիզմով արկածուցներ, եւ այն ամեն ինչը ինչը որ թվարկված է թե մեխ կարկածուցում ասելով նոր մեխը այս օկայացումով մեխը այս այն ձևում կառավարությանն աթաթերի աշխատակիցներիցում այդ մարդկանցությունքով ապացուցումը մեր պաշտպանյաններին անմիացությունը։ Հոշուշուտ ասելու չի դար հետից են խարաբարությունը, այնպես չի, ով է մի իրականություն ասել դա, ով է մի իրականություն ասել է նրան մեր հանգի է դարդրան, որ ապտան մեր նարությունիր տեսախեցիններով հազարական նա կարում է ասել տեսախեցիններ կնան, մարդ է դրդրով մեր նուշան կեցին դրմա թերիկը դուրս է կարս, բարիս մարձումը աստ դատախազիկը զանգվածային անկարգությունը։ Եկեք իներջում պտի ես հեղանանք միշ հեղաց լինել օբյեկտ, օբյեկտիվ կոմ, սուբյեկտ, սուբյեկտիվ կոմ, կոնկրետ որ գործողություններով ինչ են ավել և գործընկերս անդրադարձան դրանքներ, ինչ են կոնկրետ ավել, որ դա գրահատվում որպես զանգվածային անկարգություն։ Չուզեցա շատ մանանան ավելի դրդրան, ուղակի եթե գրպիկով դատախազը համնեշիկա, ես ներադրույքով, պետքը վերջը վերպիկի իրավունքից որնը համեստորը չորդրվել, սա ակեն վիրավորական է, սա վիրավորական ապոշտեն է իմ ետացնան, մենքը սովոր է, մենք դրավան հասկանում, սա վիրավորական է իրավունքի համդեպ, սա իր վիրավորականը դատարանին է ետացնան, ըստ դատախազի ստացվում, որ մենք հասնենք փողոցային մակարդակի, ով ավելի արագ ասի, ով ավելի շուշուտ ասի արտադրելասնի, թե նաև ճիշտ է։ Շուշուտ ասելով չի, գործող տեղած, հետազոտված, պատճեշտ երկու ապացույցներից երևում է գործողություն, երևում է իրադարձություն, կամ ապացույցներ և փաստեր, դրանից ավել ոչ լավ իրականացնող մարդիկն է մի բանը, ոչ էլ դատախազություն է, այսինքն մարդիկ գործը քննել են արգելի դատարան, այն որինած գործ բջիկին է երկ օպերանոց վիճանն է, այն էլ չեն նայել, որ համի սերտրանի պաշտպանի միջնորդությունը է նայել, այն ձեր քննի չեն, այն ձեր դատախազը, միանտում ես հիմա ասում եք, թե չէ, գիտեք հետա զարմացային անկարգություն կա, ինքը ոչ օբյեկտիվ կողմը կա, ոչ սուբյեկտիվ կողմը, ոչ էլ մեր պաշտպանյանները զարմացային անկարգության սուբյեկտ են համիսար, դերություն արգելի դատարանի քիչ, ես իմ հանձի համար, իմ գործընկերոջ մասնագիտական պատկանելության վերաբերյալ վիրավոր եմ ստացի արգելի դատախազի այն պատմություններին, որ տպավորություն ասելությունը ուզում հաղթոսացքոսը դիրոնեն հանդան ձեզ ուպեկյան ուղության դարը, ըստ էության գիտյուն մետր ուղեկիտ ասեք հարգելականին, ես մի բան է ոպազավանում, դատական ուջապանություններ թունը դա չի շանատում, որ մանի ունի ուջեն ու փոցեն ու միրավորել ուջեն։ Հանգետիկի նեղատրով ասելով է դա չի շանատում, որ հանգում, երբ ու պարագապատություններ է դուտավորություն դարպատի միրավորական։ Հեպտիկ ասեի եվ ապատում։ Հանգետիկ են տեկստի որ համներ եպս տրամոտել է պաշտպանական կողմի գումարված է նաև իսիկական անձանց նախկին պատկանների ուկի աժեքները, ինձ ինչ վերաբերում այն անդրամանքին, որ մենք առատացան ապացուսների դուրատրելության, անդուրատրության և վերաբերելության, հարգել դատրան ես օրերայում հատկապես ուզում եմ, հիշես եմ արգելի մետրով վերաբերումին մասնավորապես Արսեն Թորոսյանի ծուսմունքը, որ կանով է Արսեն Թորոսյանի ծուսմունքը վերաբերելի մեր պաշտպանյանների կողմից կատարված հարակի և ինչ է դերանով ապացույցում, որ դա է կարող է դրվի վերաբերանքի ունում, կամ որ կանով է, ես թող չանձնատորել կոնկրետ պարոն Թորոսյանի անունը, որ ոստիկանը, որ ցանկացած քաղաքացի քաղաքացիական անձը ինչ ծուսմունք տվեց կոնկրետ որ նախագահության մեջ, որ բառով հիմնավորվեց, որ մեր պաշտպանության ասում
վրկաների ցուցմունքով հիմնավորումը, վրկաների ցուցմունքով, եթե ես լինեի այդ վրկաների նախաձեռնության ժամանակ իմանա, ես միջնորդելու էի, որ այդ վրկաները նաև դառնան այս նույն ցուցմունքները դա։ Այսինքն հարկի դատարը հարկ են հայտ, ես ասում, այս մարդիկ ասել են մի բան, որ չեն ասել, այս մարդիկ եկել ասել են, բոլոր վրկաները ովքեր որ դատարան են եկել կամ ինչ են դատարան անել, ասել են Կարեն Մանուկյանը մարտիսերեն է, զարգաց են նախարարությունների չեն մասնակցել, տեսել են ոնց են գործություն արել, չէ տեսել, սա է այդ բոլոր վրկաների ցուցումները, չկա մեկ այլ վրկա, չկա մեկ ու մեկ գործող ցուցում, որը որ ասել է, ես տեսա օրինակ մասնակցությունների զարգաց են նախարարությունների և տեսա ոնց են գողանում, հիմա դատախազը դատարանում մարկետի դատարան, հայտարարում որ վրկաների ցուցումով ապացուցելով հիմնավորված է, բայց ես չեմ նայում, ո՞նք չեմ եղանալ դրա մեջ։ Ո՞նք չեմ եղանալ, բայց ժամանակն ունեմ իստեղ, ցարգի դատարան։ Շնորհակալություն հարցերը, շատ բարձր հարցերն առաջացած իր դարակերպի մեջ ստուցիան չհանդարձավ զանգվածային անդրադառնությունների հետ կապված շեշտադրումը դերից մասնավորապես իմ կողմից արծրացված դարական եզրակացություն կազմելու սխալ ձևին, որտեղ զինիկատին եմ սխալ ձև կազմելու դրշտությունները չիշտ պահպանվել, որ էլ չիշտ պահպանվել, որ ես դիտ հստակ նախատեսվիլ անգամով, թե ներադրական եզրակացության, նկարագրական պատճառաբանական և զինանկարիչ մասին, ինչ պետք է գրել, չեմ ծավալի դաշուտ, որովհետև ներադրական եզրակացությունը դատարան է ձեռքի տակ, բազմաթիվ անգամներ դատարան ուսումնասիրել այդ ներադրական եզրակացությունը, դատարանի ներադրական խորհրդակցական սենյակում։ Ինչ ներաբերում է հայոց հանրապետության ու մեր հանրաշան դատախազ անդրադարձը, մասնավորապես իմ կողմից շարադրված և բարենաշխարհային մարության կողմից ենթարկված ողջունելու հանգամանքին, հագին դատարանը ներադրում է ներառելու որոշման և մենակային իզրակացության նշված է բարեն մարության ենթադրված ու 4-5 կողմնակա արեք երեկան շարվածույս դիմակայության հանգի կոտանովան ասանշնազիվանալիտական հանցանգի երկարության շոսոպացիան աչպասին ու պես ավրադար չկատարվեց, իմ ասաց է հետերան է, որ ոնց է պատկերացում, քանի որ անձի մեղատրանք հիմքում դեղացը բացարապես տեսագրությունները, որով երևացել է դիտադրենք Կարեն Մանուկյանը, որը ես է վիճակը շշեցի ձեռքի ոչին չի եղել, ամբողջ խնդիր դրան, այսինքն չի կարող անձը 4-5-6 կոնյակ վերցնել դուրս գալ և իր ձեռքում ոչինչ չլինի, այսինքն երբ որ խոսում է մետաղադրամից, ենթադրեն մետաղադրամը սկսեց գրպանը դուրս գալ, կոնյակները 4-5 կոնյակ, որի արժեքը 425 հազար դրամ, ասեն դրին կոնյակ, որը ասել, վերջո ես երկու մարդիկ են, խոսում մարդիկ են, կոնյակի չափսներ գիտեն, կոնյակի տեսքեր գիտեն, այսինքն 4-5 կոնյակ անցի, եթե անգամ կոկրակի մեջ պատետավորել, էլ իրա ձեռքի միջով մապատի երևալ, ոչ մարմնի վրա կարող համանի դավոր, այսինքն իմ ապոտ ասացը դրանք է կարող, որ թե մեկ միլիոնի դավոր 3000 դրամի գույն ապրշտակելու ենթադրաբար անցակազմով մարմնի մեղադրանք առաջադրելը, բայց տեսակության հիմքով իդեր առաջադրելը և նույն տեսակության մեջ երևալ, որ անձը դուրս է եկել տվյալ աշխատասենյակի ձևի ձեռքին ոչինչ չի եղել, դա է այն ասաց, այսինքն չէ կարող մարդը 4-5 կոնյակը, մնացածը դնում են ինֆոմատ հասկանալի կատարամատական է, ինչ սկզբունքով է երեքան դունանոմա ժամացույցը տվալավիզի աշխատասենյակում գտնվելու։ Մեր տարադրամները ասենք, որոնք բավականի մեծ արժեր ունեն, ցիկի չունենք մենք և փաստարկները դիմավորով ողերակացուց, ընդհանրապես դա է եղել ասած, որ ենք որ անդրադարձավ։ Եթե որևէ ձև պարտ, պարտադիր չի լինի դարձավոր, դարձած միջը, ցույց տա, որ 4-5 կոնյակը ենթադրաբար է ասում արգելակը, քանի որ ամբողջ ենթադրաբար, կարա իր մարմնի վրա հարցրած դուրս գա, մեր մարդ կարժանի ամենամեծ խախուսանքների, չկա դրամանություն չկա, շնորհակալություն։ Որպեսի մոնոլոգի չվերացնի, ապտատ ես ասեմ, չասկանալ են, ամեն մեկը ճանի չվերացնք են։ Հեպիկով անձերկանդեր ուսումտեր ուսում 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 ասան բերմիտով, որ ուսումնան ասում որից է դիատյականության համար, որ մենք մերելից են սենյակից դուս են դիկեր, մենք ձերսեր դատարկեր, ու ճարում ասեցիք է։ Ուսում որ մենք հետո որ ասենք, որ ուզածության ժամանակ ոչ մեկ մեզում ոչ կոնյակ ամանք, ոչ մուշտակ ամանք է, ոչ մի բան մանջեն են, եթե մուշտակ ոչ թե այլ տեղ են են հարցրել, այլ տեղ հայրին կամ բաքու ուզեր որ եղել են բոլը կաղի վիճաշտով են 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 են
2025 գրոդվածի երկրորդ մասով բազմազրկման դիտարիչով անմիջական հետով քաղաքական ուժերի 76-րդ գրոդվածի երկրորդ մասի առաջին և երրորդ կետերով ազատազրկման 3 տարի միջոց անմիջական հետով քաղաքական ուժերի 66-րդ գրոդվածի 4 մասով սահմանված պատիժների մասնակցին գումարման սկզբունքի կիրառման վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 6 տարի ժամանակ Պատիժը պետք է գերակատարության նախարարության համապատասխան գերակատարողական ընդհանրում, բաժի գերմանսկի զբաշխում 2025 թվականի մարտի 31 ամբաստանյան մարտիանի կարգով ընդգրկված սահմանային համանալումը կողմնակցելու միջև դատարկի օրինականի կոմիտե։ Գլխավոր դատախազության զբաշխության դատախազի քաղաքացիական հայցը 1,903,975 դրամ հիմարի չափով գնաց ամբաստանյաններից մրնականցելու պահանջի մասին մեր ժեր ալիմենտներու պատճառաբանությունը։ Դատավճուհի գումարական ուժի վերջնորդելուց հետո իրեն ապացույց ճանաչված ուժով Արփինե Սարգսյանի պատկանող կամացի անկում մշտակը վերադարձնել Արփինե Սարգսյանին։ Դատավճուհի վերականության կարգով կարող է ուղարկվել վերականգնիչ քրեական դատարան հրապարակվելու օրվանից հետո եկամսյալ ժամկետում։ Դատավճիռ օրինակները կտրամադրվեն ունգարշապանի կայսորման պասին։ Իսկ այդ առավելությունը